1000 տարի կամ 10 դար առաջ հայոց հանճարը հառնեցնում էր Անին, եւ այնտեղ ուշ հրաբխածին ժամանակին ավերվածություններ ստեղծող հրաբուխից ծնված տուֆը սկսել էր արարել, եւ այնտեղ ծիածանային բոլոր գույներով, երանգներով հառնում էր մի նոր մայրաքաղաք, որը պիտի դառնար բոլոր օտար ոհմակակռիվ տվող երկրների, տերությունների, գերհզոր պետությունների ահն ու սարսափը։ Եվ այդ քաղաքը այսպես էր հռչակվել մարդկանց սրտերում. Անին շեն, աշխարհնավեր, աշխարհը շեն, անինավեր։ Այնպիսի մի հզոր համադրություն կամ հակադրություն կար աշխարհի հետ, որ շատերը ուզում էին կործանել Անին, որովհետև հայոց փառք ու պսակը դարձած, հայոց հավերժական մայրաքաղաք դարձած Անին, որը արարվել էր հիմնականում ոչ միայն արքաների, այլ նաև հայոց հանճարի հայ ճարտարապետական ոգու շնորհիվ, այո, հենց ոգու, որովհետև այդպիսի ճարտարապետություն արարելու համար վստահաբար ոգի է պետք, եւ այդ ճարտարապետը, գլխավորը, պահրագլուխը այդ բոլոր տաճարները պարի մեջ, շուշ պարի մեջ ներառող հազար ու մի եկեղեցու քաղաքի գլխավոր ճարտարապետը, պարագլուխը այդ պարի, շուշ պարի, եկեղեցիների շուշ պարի պարագլուխը, դրդատ ճարտարապետներով հետո պիտի նաև աշխարհային ժամանակվա մեծագույն գմբետ ունեցող եկեղեցու Սուրբ Սոֆիայի տաճարը, որ այսօր էլ բռնազաղթված է Թուրքի կողմից, հունական բյուզանդական այդ հզոր կառույցի գմբետը, որը երկրաշարժից փլուզվել էր, պիտի դառնար այն միակ աշխարհում, որը հանդգնեց աշխարհի ամենամեծ գմբետը վերանորոգել։ Տրտած ճարտարապետի արարած այս ստեղծած աստվածային շնորը կամ աստվածային կերպը կամ աստծո ներկայությունը երկրագնդի վրա ավետած Անի այդ հրաշակ գործումը, 101 եկեղեցիների այդ հզոր քաղաքը, որը երկրաշարժը չէ, որ քանդեց, այլ հայուտը կարացած ոգին, այդ տրթած ճարտարապետի այդ հզոր Անի մարտաճարից պիտի ամբողջ եվրոպական եկեղեցաշինությունը հետագայում օգտվեր, և ամբողջ եվրոպական եկեղեցաշինության հիմքը պիտի դառնար այն նորակերտումները, այն հայտնագործությունները ճարտարապետական, որ պիտի արարեր հայոց հանճարը տրթած ճարտարապետի ձեռամբ։ 1000 տարի անց, երբ չկար Հայաստան և ավերակ էր ոչ միայն Անին, այլ Հայաստանը ողջ, մի մանուկ ծնվեց Հայաստանից հեռու Եկատերինոդար քաղաքում, ծնվեց Անից սերած մի տոհմի մեջ, մի նոր մանչուկ ծնվեց, ում անունն էր Օտար, բայց ազգանունը հայ, Ալեքսանդր Թամանյան պիտի ծնվեր, ում կայացման ողջ ընթացքում որպես ճարտարապետ, ապա որպես պալատական ճարտարապետ, որպես Պետերբուրգի որոշ հատվածը կառուցող ճարտարապետ, ապա նաև ռուսական ցարական ակադեմիայի փոխնախագահ, որպես ամբողջ այդ ընթացքում իր կայացման պիտի երազանքը լիներ հայոց մայրաքաղաք կերտելը, և նա Հայաստանի անկախության հռչակման հետ մեկտեղ պիտի դենն է դեր այդ բոլոր ակադեմիական բարձունքներն ու բազկաթոռները փափուկ արքայական տների և փութար դեպի Հայաստան փոշու մեջ կորած խարխուլ անտուն անտեղ Հայաստան ան եկեղեցի և ան պարիսպ նաև անամրոց Հայաստանը, որը պաշտպանության և արարման կարիք ուներ, նա պիտի ամեն ինչ թողներ և ամեն բարեկեցություն և իր ընտանիքը, իր
օտարազգի կնոջ հետ մեկտեղ 4 երեխաներով փութար Հայաստանը արարելու եւ հայոց նոր մայրաքաղաքը իր երազանքների մայրաքաղաքը վերակերտելու համար։ Իհարկե, հետագայում պիտի ասեն շատերը կամ միգուցե ինչ-որ մարդիկ ասեն, որ այ նա Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին քանդեց եւ տեղը վերակառուցվեց Սուրբ մի նոր տաճար, որը շարժանկարի տաճարն էր, կինոթատրոն, որը պիտի նաև նոր մշակույթի արարման վերածննդի, հայոց նոր մշակույթի վերածննդի օրժան ու տաճար լիներ, սրբագործումի տեղ դառնար։ Այո, շատերը պիտի մեղադրեին հիմա հին Երևանը միգուցե քանդելու կամ մի քանի ինչ-որ դեռ կանգում մնացած ինչ-որ շինություններ, ինչ-որ ստալինյան, բոլշևիկյան տականքներ պիտի մեղադրեին ազգայնամոլական ճարտարապետություն արարելու համար, բայց նա ստեղծում էր, արարում էր նոր Երևանը և նոր Հայաստանը։ Նա հիմք դրեց նոր ճարտարապետության, որը վերածնում էր Անիի ճարտարապետությունը, իր պապերի տղթած ճարտարապետի, միգուցե հենց նրանից սերված իր արյան արյունով, արյան կանչով և արյան հիշողությամբ վերակերտելու իրական Երևանը, իրական Անին վերածնելու հենց Երևանում, հենց նույն ծիածանային գույներով և այդ քարերի համանվագում հնչեցնելու այն հզոր երթը, այն հզոր ձայնը, որը քարացած սիմֆոնիա պիտի հետո կոչվեր, այդ համանվագի խմբավարը հենց ինքն էր Ալեքսանդր Թամանյանը։ Շատերը պիտի միգուցե հետո մեղադրեին, բայց դյուրին է մեղադրել, իսկ ոչինչ չանելով, դյուրին է մեղադրել ոչինչ չանելով, իսկ իրականում բարդ արարելն է, ինչ որ մի ակնթարթ ինքդ քեզ Աստծո կերպը զգալով, ինքդ քո մեջ Աստծո կերպը զգալով արարել այն, ինչ որ աստվածային է, ինչ որ տիեզերական է, ինչ որ մարդուն վեհացնում է աստվածացնելու աստիճան, ինչ որ մարդուն վերածում է աստվածամարդու, մարդ Աստծո դարձնելով։ Թամայանը իր այս հանդգնության համար շատ թանկ վճարեց և երկու երեխան այստեղ կնքեցին մահկանացում, որովհետև այստեղ պայմանները ավելի քան անմարդկային էին և նա ապրում էր մի հուղակում և ես ինքս եմ տեսել այն ծերունուն, որը հիմա վաղուց լուսահոգի է, իր տղայի դասընկերոջը, իր աշակերտին, ով խոստովանում էր, որ իր կոտրած ձեռքով գրել է այն ժամանակվա հայերենով, ռուսերեն բառով, այսպես դանոս է գրել Թամանյանի դեմ և պատրաստվում էր Թամանյանին չարենցի ճակատագրին արժանացնել, սակայն ինչպես մի տխրահարճակ անեկդոտում է ասվում, Թամանյանի բախտը բանեց և նա մահացավ ավելի շուտ, քան նրանք ասնեին աքսորել կամ ձերբակալել և չարենցի ճակատագրին արժանացնել։ Եվ մոգուցե երջանկություն էր, որ վաղահաս հիվանդությունը նրան հասրեց մահվան և հայ ժողովուրդը, հայ ազգը գոնե Թամայանի շիրիմ ունի և նա չարժանացավ չարենցյան այդ ողբերգությանը անգերեզման մնալու։ Կարող ենք շատ երկար խոսել Թամանյան Ալեքսանդրի մասին, միգուցե ճիշտ կլինի մոտ ժամանակներս նաև Ալեքսանդր Թամանյանի մասին առանձին հաղորդում ստեղծել, բայց այսօր ասելիքը Ալեքսանդր Թամանյան մեծի մասին չէ, իսկ ճիշտ կլիներ, որպես ճարտարապետ հենց մեծ կոչել, ինչպես տրթատ մեծին էր պետք մեծ կոչել, տրթատ մեծին ոչ երրորդ տրթատին, ով արքան էր հայոց, այլ տրթած մեծ ճարտարապետին, որտև նա ճարտարապետության մեծն էր։ Եվ Ալեքսանդր Մեծը այս դեպքում մակեդոնացին չէր, այլ Թամանյան, ով արարեց նոր Հայաստանը։ Եվ նա ոչ միայն
Երևանի այլ բազում հայոց քաղաքների հատակագծերը կերտելով նաև Նորակերտ նոր ստեղծվող, նոր արարվող Ստեփանակերտի հատակագծի հեղինակներ և իրավի Ստեփանակերտի փողոցներից մեկը կոչվում է Թամանյանի անվան։ Մահացավ Թամանյանը 36 թվականին Ստալինյան դժնդակ տարիներին, ինչպես ասեցի, երբ մահը միևնույն է նրան այցի էր գալու, միգուցե դատավճռի տեսքով, բայց նա հասցրեց գերեզման ունենալ։ Բայց Թամանյանը վերածնվեց ընդամենը 6 տարի անց, 1942-ին նրա որդու Գևորգ Թամանյանի օջախում ընտանիքում ծնվեց մի մանչուկ, ում անունն էր Ալեքսանդր Թամանյան, բայց այս անգամ կրտսեր։ Եվ այսօրվա հաղորդումը Ալեքսանդր Թամանյան կրտսերի մասին է, ում հայրը Գևորգ Թամանյանը, ով մեծն Թամանյանի որդին էր, հասցրեց ավարտին կառավարական շենքը և օպերայի շենքը և Երևանի հատակագիծը և բազում մեծ ընդամայանից մնացած կիսակառույց շենքեր և քաղաքներ, որոնք պիտի արարվեր Գևորգ Թամանյանի ջանքերի շնորհիվ, և օպերայի մանրակերտը նաև Արցախի Մարտունիում և Ճարտար գյուղում, այն ժամանակ գյուղում, ներկայումս Ճարտար քաղաքում օպերայի մանրակերտը կերտելու հանդգնություն ունեցավ։ Խորհրդային տարիներին այդ տխուր մռայլ Արցախում, ինչպես ինչ-որ մեկը կասեր պետական աթոռ կամ բազկաթոռ բռնազավթաց, և այդ տխրամած կամ դալուկ երկրում, որովհետև անտեսված էր հայոց իշխանությունների կողմից և արհամարված, որովհետև շատ ու շատ իշխանավորներ իրենց տաքուկ աթոռներից չէին ուզում այսպես իրենց վտանգի ենթարկել և փորձում էին տեսնելու չտալ, ինչպես շատ ու շատ ոմանք, բայց Թամանյանը իրեն վտանգելով, ինչպես իր հայրն էր վտանգում ազգայնամոլական չակերտներով ասված ճարտարապետություն արարելով, Գևորգ Թամանյանը նույնպես հանդգնում էր ազգայնամոլական Արցախի հայ ճարտարապետություն կերտելու համար։ Եվ ահա եկավ ժամանակը, երբ նրա որդին իր հոր անունը կրող Ալեքսանդր Թամանյան կրտսերը արցախյան հիմնախնդրի հենց առաջին օրվանից 88 թվականից նետվեց պայքարի բովը, սկզբում փորձելով ինչ-ինչ հանձնաժողովներում լինել, տնտեսությունը զարգացնելու, դպրոցների կրթական համակարգը ավելի հայեցի դարձնելու և այլ առաքելություններ, և երբ հասկացավ, որ այնուամենայնիվ այդ պայքարը զինված պայքարի է վերածվելու իր ընկերոջ, դասընկերոջ, ուսանողական ընկերոջ և զինակից, հայտագայում զինակից ընկերոջ և ընդհանուր հրամանատար Լեոնիդ Ազգալդյանի հորդորով սկսեցին զբաղվել զենք արտադրությամբ, ապա նաև զինական արվեստով, զինարվեստով։ Առաջին արդի հայոց պատմության մեջ Լեոնիդ Ազգալդյան, Ալեքսանդր Թամանյան կրտսեր, Կարեն Գրիգորյան, Իշխանյան մի քանի համախոհներով, մի բուռ գիտնական հայորդիներով փորձեցին սկիզբը դնել ռազմարդյունաբերության, որը 30 տարի շարունակ փորձում են հայոց իշխանությունները, հայոց չասեմ, որտեվ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են և ոչ հայոց, որտեվ հայոց իշխանությունը փոքրինչ ցավոք սրտի այլ է, և Հայաստանի իշխանությունները անզոր են հայոց իշխանություններին կառավարել։ Հայաստանի իշխանությունները 30 տարի շարունակ համառորեն փորձում են թաղել հայոց ռազմարդյունաբերությունը, բայց այնքան ամուր էր դրված հիմքը և այնքան համար և նվիրյալ են այդ առաքելության շարունակողները, որ այնուամենայնիվ դեռ չեն հաջողել և վստահաբար չեն հաջողելու հայոց ռազմարդյունաբերությունը թաղել։ Եվ անգամ եթե մի օր իրենց թվա, որ թաղել են, մեքսիկական ասացվածքի նման, որ ասում են, նրանք ուզում էին
մեզանից պրծնել մեզ թաղելով, բայց նրանք սխալվեցին, քանզի մենք սերմեր էինք և մենք նոր ծիլ տվեցինք։ Չհանդգնեք թաղել հայոց միտքը, նա ավելի քան ծիլ տվող է, այս անգամ ավելի զորեղ, ամեն անգամ ավելին դառնալով և ի վերջո ձեր մահը գուժելով, իսկ ձեր մահը, ով հանդգնում է հայոց միտքը թաղել, ձեր մահը հեռու չէ։ Ալեքսանդր Թամայան կրտսերը սկզբից օգնեց Լեոնիդ Ազգալդյանին զենքերը ստեղծելու և համախմբեց այդ ամբողջ ընկերությունը, գիտական ընկերությունը Լեոնիդ Ազգալդյանի շուրջ, իսկ հետագայում, երբ այլևս Բախումը ռազմական անհնար էր խուսափել Բախումից, բոլորով նետվեցին մարտի և կրկին Լեոնիդ Ազգալդյանի կողքին Ալեքսանդր Թամանյան կրտսերն էր։ Նա ամիջական զինակիցն էր, նրա գաղափարակից ընկերը և շատ ու շատ դիրքերում նրա հետ ամիջական մարտնչողը, և ամեն մի վտանգի մեջ Թամանյանը առջևում էր, և Թամանյանը մենակ չէր թողնում Լեոնիդ Ազգալդյանին։ Սակայն մի օր դավադիր գնդակը վերջ դրեց մի հզոր հերոսական կյանքի, մի ասուպ ընկավ հայոց երկնակամարից, Լեոնիդ Ազգալդյանը զոհվեց դավադիր գնդակով, իր իսկ կողմից ազատագրած հայոց Տոնաշեն գյուղում։ Եվ անամոթաբար մենք ազգովի դեռ չենք շնորել հերոսի կոչում այդ հերոս կաջորդուն։ Փոխարենը հերոսի կոչում շնորել ենք ռուս անհասկանալի, որպես ռուս հասկանալի, բայց որպես Հայաստանի ազգային հերոս անհասկանալի Նիկոլայ Ռիշկովին չգիտես ինչի համար, և շատ ու շատ մարդիկ, որոնք գումար են տվել իշխանություններին, ինչ-որ չապ տնտեսությանը նպաստելով, ինչ-որ մեկը ծրագրված քաղաք հանձնելով այս վերջին պատերազմում, ինչ-որ մեկը իրենց նպաստավոր բանաձևին նպաստելով, բայց ոչ իրական հերոսները, իսկ Լեոնիդ Ազգալդյանը ոչ ավել, ոչ պակաս 27 հայկական բնակավայր էր ազատագրել Արցախում և Հայաստանի Հանրապետությունում, ավելի քան հզոր գործեր իրականացրել, և ամբողջ Գեղարկունիքի մարզի ինքնապաշտպանական դիրքերը ստեղծել, և Նյուվադիի առաջին հերոսամարտը գրոհը կազմակերպել, և տարբեր նոյեմբերյանի առաջին կռիվները, այս մարդուն մենք զլացանք հերոսի կոչումը, և իրոք պիտի զլանային իշխանությունները, քանզի պիղծ ձերքերից չէ, որ պիտի ընդունի թեկուս հետ մահու Լեոնիդ Ազգալդյան այդ հերոսի կոչումը։ Հերոսի կոչումը երբեք պալատական որոշումներով չէ, որ տրվում են, այլ հերոսի կոչումը բոլոր ժամանակներում տալիս է ժողովուրդը, իսկ կնիքը այդ որոշման տակ դնում է ժամանակը։ Լեոնիդ Ազգալդյանի մահից հետո Ալեքսանդր Թամայան կրտսերը վերարժևորեց ամեն ինչ և հասկացավ, որ ավելի գործուն և ավելի մասշտաբային կռվի նետվելու և պայքարը ավելի մասշտաբային դարձնելու ժամանակն է, և ստեղծեց իր ջոկատը. X գաղտնի դասակը, որը կոչված էր հրահանգիչների կործանիչ ջոկատ լինելու, որի առաքելությունը ոչ միայն գաղտնի և կործանիչ գործունեություն վարելն էր, այլ նորաստեղծ գաղտնի զենքերի փորձարկումը։ Եվ այդ ջոկատում ընդգրկվեցին միայն մտավորականներ, գիտնականներ, արվեստի գործիչներ, և այսպես մի մտավորական ջոկատ, որը եկավ ապացելու, որ հայոց բանակը սովետականի կամ առավել ևս ադրբեջանական կամ թուրքական բանակների նման բանվորագյուղացիական հետամնաց խավի բանակը չէ, այլ մտավորականներով սպառազինված ոգու և գաղափարի ասպետականության և ազնվականության բանակ է, այսինքն համազգային բանակ է, ինչը որ իհարկե 30 տարիների ընթացքում Հայաստանի իշխանությունները կրկին խարխլեցին, բայց վստահ են, որ հայոց բանակը
վերստին դառնալու է մտավորականներով սպառազինված եւ ազգային գաղափարով եւ ազգային ոգով սպառազինված ազնվական ու ասպետական բանակ։ Այն ինչ երազում էին Լեոնիդ Ազգալդյանն ու Ալեքսանդր Թամանյան կրտսերը։ Եվ այսպես Ալեքսանդր Թամանյան կրտսերը ստեղծեց իր ջոկատը, որին տրված էր մեծ առաքելություն իրականացնել և բեկումային դեր խաղալ հատկապես մահապարտների ջոկատի կազմավորման ժամանակ։ Սակայն հիմա դադարեցնենք հաղորդումը և երկրորդ հաղորդման ժամանակ ավելի մանրամասնենք Թամանյան կրտսերի հիմնական ռազմական առաքելության մասին։ Հիշեցնեմ, որ այսօրվա մեր հաղորդումը Ալեքսանդր Թամանյան կրտսերի մասին էր, ով հանդգնեց հանճարեղ պապի հերոսթոռ դառնալու։ Նա հանդգնեց իր պապի և հոր կառուցած Երևանը, Արցախը, Ստեփանակերտն ու Մարտունին ճարտարը, հայոց աշխարը, որ կառուցվել էր իր պապի և հոր կողմից, իր արյան, իր կյանքի գնով պաշտպանելու։ Եթերում հայ ու տեսակներ, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։